Переводы в Армению в один миг. В приложении «Фора Банка». Просто по номеру телефона. До миллиона рублей. «Фора Банк». Ваш банк выгодных переводов в Армению. Կասեք, ինչու է ապրիլի 5-ին սպասվող այդ հանդիպումը Փաշինյան Բլինկեն ֆոն դեր Լայեն այսպիսի հակասական դրամատրություններ առաջացրել։ Որոշ իմաստով դա մեր իշխանությունների, ասենք Նիկոլ Փաշինյանի հակասական վարկագծից է։ Ինքը Նիկոլ Փաշինյանը ինքն է որոշել հանդիպել։ Չէ, ինքը չի որոշում, դա է, բայց ինչ որ ինքն է որոշում, դա միշտ բանի մեջ է, երկի մաստ է։ Դուրս գալիս ենք, դուրս չեն գալիս, մտնում ենք, թե չենք մտնում, հավատարիմ ենք, թե անհավատարիմ ենք, այսինքն անընդհատ բաները կան, հարցականներով են։ Իր բոլոր բաները մենք ես սիրում եմ դա ասել, ինձ թվում է ճիշտ է, սևերով խաղացող է շախմատային իմ, շախմատի տախտակի մոտ նա սևերով է խաղում, առաջիկ այլ չի անում, միշտ արձագանքում է, ով է ճնշում, վերջինը ով է հրավիրողը, եթե վաղը, այսինքն ամսի 6-ին կամ 7-ին հրավիրի Օդեկաբեն կամ Էսենգեն, ինքը նորից որոշակի լռությունով, որոշակի անորոշություններ, անորոշություններ թողնելով կգնա այդ հանդիպումն էլ։ Այսինքն մինչև հիմա հենց ամենաբնորոշը Նիկոլ Փաշինյանի վարկագծի դա է, որ անընդհատ բանի մեջ է, փնտրտուքի մեջ է, կայուն չի, կայունություն չկա, դրա համար էլ մարդիկ չգիտեն, և տեղեկություն չունեն։ Միգուցե դիվանագիտություն հենց դա է։ Այո, դա դիվանագիտություն է, բայց դա այն դիվանագիտությունն է, որը որ ասում են այդպես չի կարելի։ Դիվանագիտության մեջ նույնպես է սահման։ Դա մեր հատվածը։ Իսկ Բաքվի այդ հանդիպումը կողմնակալ որակելը, Բաքուն լռեց, այսօր այդպիսի հայտարարություն է տարածել, որ Բրյուսելում սպասվող հանդիպումը ապրիլի 5-ին կողմնակալ է, որովհետև Ալիևին չեն հրավիրել։ Նախ եւ առաջ։ Նախ եւ առաջ։ Դե Ալիևին մի երկու անգամ փորձեցին, հրավիրեցին, նա մերժեց այդ հրավերները։ Որովհետև կողմնակալ է եղել հրավերը, այսինքն օրակարգը եղել է պրոհայկական։ Ընդհանրապես Եվրոմիությունը, Արևմուտքը, կոլեկտիվ Արևմուտքը, ինչպես ասում են, հավաքական Արևմուտքը պրոհայկական է։ Դա հատուկ քաղաքակրթական երևույթ է։ Այսինքն Ադրբեջանը լավ, դա շատ գեղեցիկ է հնչում, բայց ո՞րն է դրա էֆեկտը մեր այս կոնֆլիկտային իրավիճակում։ Հայկական պետության գոյությունը, հայկական պետության գոյությունը պայմանավորված է պրոհայկական վարկագծով Արևմուտքի։ Այդպես, ուղիղ։ Այո, Արևմուտքն է երաշխավորում ազգային փոքրամասնությունների, փոքր պետությունների գոյության իրավունքը եւ անվտանգությունը։ Արևմուտքն է։ Հակառակ դեպքում մեզ կուլ տված կլինեին։ Անպայման։ Ովքեր։ Միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությունը եւ ընդհանրապես ֆունկցիան։ Ինչ է նշանակում միավորված ազգերի կազմակերպություն։ Ապահովել փոքր պետությունների անվտանգությունը մեծ պետություններից։ Պետք է հիշենք, որ միավորված ազգերի կազմակերպության գաղափարը առաջացել է նացիստների, նացիստական Գերմանիայի եւ Ճապոնիայի հեռավոր արևելքում, նրանց փոքր պետությունները ընկճելու, նվաճելու, ասիմիլացնելու, կենսական տարածքները նվաճելու քաղաքարի դեմ է։ Եվ այդ 5 պետությունները, դրանք բոլորը անվտանգության խորհրդի մշտական անդամները, դրանք բոլորը հիտլերյան կոալիցիայի անդամներ են։ Այսինքն փոքր պետությունները պետք է գոյություն ունենան։ Այ, տեսեք, ցանկացած միջազգային արևմտյան միջազգային, որ ասում ենք, ռաբիտան, ասենք մահմեդական եղբայրության ինտերնացիոնալի մասին չենք խոսում, քիչ առաջ ձեր հաղորդումը դրա մասին էր մասամբ, ուրեմն ցանկացած արևմտյան նախաձեռնություն հակա-ադրբեջանական է, որտեղ Ադրբեջանը ինքը չի ապահովում իր ներսում իր քաղաքացիների իրավունքները, միավորված ազգերի կազմակերպությունը, Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության նպատակն է։ Մեր մեղքը ո՞րն է այդտեղ։ Ադրբեջանը բռնապետական երկիր է, մենք ենք ստեղծել այդ բռնապետությունը։ Մենք դրա զոհն ենք։ Այ հիմա արևմուտքը
եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները Եվրոմիության հետ, այդպես ասենք, Եվրոմիության հետ, Եվրոպայի հետ միասին հրավիրում են Նիկոլ Փաշինյանին խորհրդակցության, նշանակում է փնտրում են ճանապարհներ ապահովելու Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ մարդու իրավունքները, դրանով նաեւ նրանք Ադրբեջանին ուղերձ է ձեզ պահեք մեր արժեքային համակարգի շրջանակներում կլինի պարիտետ, իսկ հիմա կա խտրականություն, յուրայիններին մենք լավ ենք նայում։ Հիմա Ադրբեջանի այդպիսի վարքագիծը ինչի մասին է խոսում։ Դա մշակում է, մեզ դա զգուշացնում է, թե ոչ, ինչ որ բանով։ Դա ինքնապաշտպանություն է, դա Ադրբեջանն է ինքնապաշտպանություն։ Այո, Ադրբեջանի իշխանությունը, Ադրբեջանի իշխանությունը իր հասարակությանը այստեղ պարտված վիճակում է, Ադրբեջանը չի հրավիրվել, դա հետաքրքիր է, այնտեղ Հայաստանի հարցն են քննարկում, դա միայն Հայաստանի հարցը չի, եթե Միացյալ Նահանգներն ու Եվրոպան միասին են, դա միայն Հայաստանի հարց, տարածաշրջանում, որտեղ Ադրբեջանը լուրջ հայտ է ներկայացնում, իմիջիայլուց այս Ադրբեջանը, մենք դա երբեմն, ոչ թե երբեմն հաճախակի չենք արձանագրում, այս Ադրբեջանը հավակնոտ Ադրբեջան է, նա նաև Թավրիզի տերն է իրեն համարում, նա համարում է, որ Իրանը պետք է իրենց պատկանի, Իրան անունը նույնիսկ դա Պարսկաստան չի արդեն, Իրան բառը ոչ թե հին է, դարե ու Կյուրոսի, չէ, սա նշանակում է միայն պարսիկները չեն այդ երկրի տերը, այսինքն նրանք հավակնոտ են, օրինակելի են մյուս Ադրբեջանի համար, ատրպատականի համար օրինակելի պետություն է, ես կան բարդ է դա։ Հիշեցնեմ Ալիևի հստակ հայտարարությունը, որ Եվրոպան մեր տեղը չէ, մենք Եվրոմիություն ձգտելու այդպիսի ցանկություն չունենք, չենք էլ ձգտում այդ մասով։ Հիմա դա ինչ-որ բան որոշում է մեր հարաբերություններում։ Այո, իսկ մենք մենք Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորում այն պատուհանում ենք, այն դեռով ենք փնտրում, որովհետև արդարությունը այնտեղ է երևում, կարծես թե։ Տեսեք, մի քանի օր առաջ այդ չարաբաստիկ ահաբեկչությունը ուղղակի մեր առաջ ռեաբիլիտացնում է Ռուսաստանի վարքագիծը։ Պատկերացրեք 25 միլիոն մահմեդականություն ունեցող երկրում երկիրը կա աջակցում է քրիստոնեական պետությանը, ոչ մահմեդական պետությանը, այսինքն Արցախի հարցում Ռուսաստանը աջակցում է մեզ, ու ինչ է կատարվում Ռուսաստանում այդ 25 միլիոնը, ես ձեզ պետք է ասեմ, որ 1916 թվականի հունիսի, չէ 15-ին քանիսին, ազգային տոն է Միջին Ասիայում, երբ որ Ռուսական իմպերիան զորակոչ հայտարարեց Միջին Ասիայում, ասեցին մահմեդական Թուրքիայի դեմ Ռուսաստանը կռվում է, մեզ դու կանչում ես խալիֆի դեմ կռվելու, 300 000 զոհ տվեց Ռուսաստանը, ռազմաճակատից բանակահանեց, ուղարկեց Միջին Ասիա, որպեսի ճնշի Թուրքեստանի ապստամբությունը, այսինքն ռուսները դա գիտեն, մենք նորից իմացանք, ոչինչ չկար, այսպես ասած մակերեսի վրա հարթ տարածության մեջ, տեսեք ինչ ահավոր բան տեղի ունեցավ, այ ես ասում եմ, որ նրանք այլ արժեքներ կրող եվրոպացիները դա գիտեն, գիտեն մենք ինչ միջավայրում ենք ապրում, Ալիևը հավակնում է լինել օրինակելի մահմեդական պետություն, ի տարբերություն, բայց գտնվելով ձեր նշած միջավայրում, տեսեք, ի տարբերություն Պակիստանի, նա ասում է, տեսեք, Իրանը շարիաթով է ղեկավարվում, տեսեք Սաուդական Արաբիան, տեսեք Պակիստանը, նայեք ինչ է կատարվում մեր մոտ, մարմնամարզություն կա։ Ադրբեջանը հստակ ասում է, իմ տեղը եվրոպական արժեհամակարգը չէ, բայց որտեղ է։ Հարևանությունն է, նա ուզում է, ասում է, արտոնյալ վիճակ է ուզում Ադրբեջանը, ուզում է օգտվել Եվրոպայի, եվրոպական մշակութային և տեխնիկական միջոցներից, բարիքներից եվրոպական, ուզում է օգտվել… Նույնը Թուրքիան… Այո, Թուրքիան, Թուրքիան այսինք որոշի մաստով հենց նմնակում է ինքը Թուրքիային, բայց տեսեք Թուրքիան մի քայլ առաջ է… Դրա համար 20 տարուց ավելը սպասում է Եվրամիությանը… Տեսեք Թուրքիան մի քայլ առաջ է, Ադրբեջանը ասում է, տեսեք հարևանների հետ, մեր մոտ կանանց մարմնամարզություն կա, փորձեք Իրանում
մարմնա մարզուհի գտնել դահլիճում տղամարդիկ որպես հանդիսատես, ասում եմ տեսեք համեմատեք ու դա Եվրոպայում հասկանում են, գնահատում են ու որոշ իմաստով մենք երբեմն վրդովում ենք, չի ասում, բայց ինչի՞ չեք ճնշում, նրանք ասում են, որ բա Պակիստանը, բա Եգիպտոսը, բա Մահմեդական եղբայրությունը, Մահմեդական իմիջով տեսնենք ռուսական Ռուսաստանում քրիստոնեական եղբայրությունը, համերաշխությունը պարտվեց Մահմեդական եղբայրությանը, Ղարաբաղում քրիստոնեական համերաշխությունը տանուլ տվեց, Մահմեդական եղբայրությունը հաղթեց, նվաճեց, զավթեց Արցախը։ Հիմա ավելի կոնկրետ կնջերի մասին խոսենք, դա սահմանազատման փորձանելն է երկու երկրների և հիմա կա, այսպես ասած, արդեն ուղղությունը, Տավուշի մարզը։ Ինչու է սահմանազատումը սկսվել Տավուշից, դուք ունեք այս հարցի պատասխան, եթե սկսվել է։ Դա ընդհանրապես աբսուրդի մասին է, եթե չկան սահմաններ, չէ, եթե չկան սահմաններ, սահմաններ չգիտեմ, բայց քարտեզ չկա, որով պետք է սահմանը։ Ինչ գիտեք, որ այդ 4-ը ձերն են, գուցե 40-ն է ձերը, բայց Զանգիբասարը ձերը, չի, ըստ ձեր սահմանների, ըստ ձեր հռչակագրի, բայց ինչի՞ եք այդ 4-ից սկսում։ Ուզում ասեմ, որ այ Նիկոլ Փաշինյանի այդ չկողմնորոշվելը, հստակություն չկա, թող ասի քարտեզը բերեք, որ քարտեզը։ Հայաստանի պաշտոնյաները խնդրին տեղյակ, ասում են, մենք մետրի ճշգրտությամբ գիտենք մեր սահմանը որտեղ է։ Չէ, դուք ձեր տանը շատ բան գիտեք, քարտեզը դրեք, աշխարհը թող ճանաչի այդ քարտեզը, դուք ասում եք մի բան, նրանք ուրիշ բան են ասում, օրինակ հենց հիմա Սյունիքում այլ քարտեզ է, քարտեզը չկա, ուզում ասել քարտեզը կա, արդյոք ճանաչել է Ադրբեջանը, ճանաչել է մեր ներկայացրած քարտեզը, մեր ճանաչած քարտեզը, եթե ճանաչել է, սկսենք սահմանազատումը, եթե չի ճանաչել, որտեղ է, գուցե նրանք ուրիշ քարտեզ են բերում, որտեղ որ Երևանը Երևան է, գուցե դա են բերում, այդ 4-ից սկսում են ու գան առաջ, այդ 4-ով սկսում են ու գալիս են առաջ, դրա համար այս հանդիպումը, ամսի 5-ի հանդիպումը, ես ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի վարկագիծը, այսպես սպասենք, տեսնենք ինչ կլինի, մի բան կլինի, մի լավ բան կլինի, ժամանակը ըստ Նիկոլ Փաշինյանի աշխատում է Հայաստանի օգտին, ձգձգել, ձգձգել, ինչ որ բառախաղերով եւ այլ այդ ստվարաթուղթը թևի տակ դրած ման է տալիս, դնում է, ասում է, տեսեք, սա մերն է, դրսանից դուրս մերը չի եւ այլն, դա ինչ է աշխարհագրության բայց ինչու է Տավուշում սահմանազատումը քննարկվում պատերազմի համատեքստում, հա, այստեղ անորոշությունը ավելի մեծ է, որովհետեւ մենք սահմանազատում, մենք վեճ ենք հարտում միմյանց միջև, ուլտիմատումով է դա, դա ուլտիմատումով սահմանազատում են անում, չէ, հենց այնպես չի սահմանազատում, մենք այ մենք հայտարարում ենք մեր իշխանությունները, հայտարարում ենք, որ գիտեք, ճանաչեք սահմանները, ճանաչեք ու տեղափոխվենք, հետ քաշվենք եւ այլը, այլ բանաձևեր ենք առաջարկել, չէ, բայց նախ եւ առաջ ճանաչենք տարածքները, այդ տարածքները եթե չի հայտարարվում մեր թվաբանությունով 29800-ը, չէ, եթե դա չեք ճանաչում, որտեղից եք սկսում սահմանազատումը, այ մենք դրանք անընդհատ արել ենք, դրա դիմաց ուրիշ բան ասում են, ձեզ մի ամիս ժամանակ, մի ամիս ժամանակ հետ քաշվեք, թե չէ կվերցնենք, կվերցնենք, այ դա է Նիկոլ Փաշինյանը ասում է, ինձ վախացրել են, ես պատրաստ չեմ պատերազմին, այ Նիկոլ Փաշինյանը ամեն անգամ երբ որ խոսում է, այո, եթե ապա, հա, եթե ապա, եթե չտանք ապա պատերազմը, դա նշանակում է ինքը պատրաստ չի պատերազմին, նշանակում է մեր պաշտպանության նախարարությունը պետք է լուծարել, եթե երկիրը պատրաստ չի պատերազմի, հարևան երկիրն ասում է, քեզ մի ամիս ժամանակ եմ տալի կամ մի շաբաթ կամ այսքան, նշանակում է երկրի պաշտպանության նախարարությունը հարկավոր է լուծարել եւ գլխավոր գերագույն գլխավոր հրամանատարը պատերազմի ժամանակ նա կռվելու եւ պաշտպանելու համար է, ոչ թե հանձնվելու, ես կարծում եմ, որ կոպիտ, շատ կոպիտ սխալ է Նիկոլ Փաշինյանը, կամ պետք է պատրաստ լինի, հենց որ մեզ ուլտիմատում, դա այդ դեպքում ես այս մեջվերումը անեմ, տեսնենք դուք ինչպես եք դա հասկացել, մեր քաղաքական նպատակն է անհնար դարձնել պատերազմը,
Да, գիտեք ինչ, շատ շատ բանի, շատ դա նույնպես բարախաղ է. Դա քարոշ, ինչով է բարախաղ։ Անհնար չի պատերազմը անհնար դարձնելու միակ ձևը պատերազմին պատրաստ լինելն է։ Ուրիշ ոչ մի ձև չկա, եթե պարիտետ չկա, եթե հավաք ագրեսորը, պոտենցիալ ագրեսորը չգիտի, որ ջարդվելու է։ Եթե նա իր համար անընդունելի կորուստներ չի կրելու պատերազմի ժամանակ, նա անընդհատ պատերազմ է հրահրայելու։ Այսինքն պատրաստվի պատերազմին ինչպես է պատրաստվում մեր բանակը, մեր երկիրը, պետությունը պատերազմին։ Կարծում եմ շատ վատ, որովհետև եթե Երևան քաղաքի Ստայանչիկը ավելի շատ եկամուտ ունի, քան թե դիրքում կանգնած Շարքայինը, Ստայանչիկի պետի մասին չեմ խոսում, Շարքայինը ավելի պակաս եկամուտ ունի, տեսեք ինչ խայտառակ բան են մտածել, 50%-ը այդ ատեստացիայի հետևանքով իրենց հայտարարած թվերն են, կատարվել է, այսինքն բանակում, աշխատավարձը բարձրացնելու ծրագրի 50%-ը չի անցել, նշանակում է 50%-ը Ստայանչիկից պակաս աշխատավարձ է ստանում, լիֆտյորչիկի չափ աշխատավարձ է ստանում, բա մարդին ուղարկում է սահմանի վրա կրակի դեմ կանգնեցնելու, ու դու նրան աշխատավարձ ես քննություն չի տվել, իսկ ինչի քննությունից կտրվեց, պետք է բարձր աշխատավարձ լիներ, որպեսի մարտունակ, բա ասում եք բանակը բարեփոխել, բարեփոխումներից մեկն էլ դա է, պետք է սկսի, չէ, բարեփոխումներից մեկն էլ դա է, որ պետք է մենք ունենանք գրագետ սպաներ, կադրեր, իսկ կադրը ո՞նց են ներգրավում, գայթակղում կադրին, Ստայանչիկի ցածր աշխատավարձով, չէ, դա ուրիշ է, հա, որքով է գայթակղել, որպեսի բանիմաց ճարպիկ առողջ երիտասարդը կանայք եւ տղամարդիկ գնան դարապես դրամաբանությունը հուշում է որ մեր երկրում ինչքան ժամանակ է դա այդպես է որ զինվորը զինվորականը բժիշկը մանկավարժը պետք է առանձնանան իրենց վարձատրությունը հիմա բացասական առանձնացված են դրանք պրեստիժնի չեն մանկավարժը այն մանկավարժը գնացել է պաշտպանության նախարար է աշխատում բերդից դուրս է եկել կալանավայրից դուրս է եկել ու գնացել այնտեղ դե թող գնա կրթության նախարար աշխատեր մանկավարժը չէ Դեսեք երեք կարևոր պաշտոնները պաշտպանության նախարարությունում, երեք կարևոր պաշտոնը, նախարարը զինվորական հանցագործ է նախկին, դատվել է դրա համար, մյուս առաջի տեղակալը կամ տեղակալը, նախկին ոստիկան է, որը որ ձախողվել է, հեռացրել են, ինքն է հեռացրել Նիկոլ Փաշինյանը վատ աշխատելու պատճառով, բերել է տեղակալ պաշտպանության նախարարի, Այն մյուսը քաղաքապետարանում քաղաքապետը գաուլայտերը ճապոնական ծառներ էր բերում, չգիտեմ, նրան աշխատանքից հեռացրեցին, բերեցին պաշտպանության նախարարի տեղակալ։ Դա չհասկացան, դիսբատ է, դա ի՞նչ է, տուգանային զորամաս է, ի՞նչ է դա, ու դուք ուզում եք, որ մեր պաշտպանությունը պատրաստ լինի, մենք պաշտպանունակ լինենք, այդ երեք գլխավոր պաշտոնները խոտանված են, աշխատավարձը խոտանված է, Ոնց պետք է երիտասարդ մարդը էհակը գնա արտասահման խոպան։ Լավ, մի բան էլ ինձ հուշում են, որ պետք է ավարտեր։ Ոստիկանության նոր Նորքի բաժնում կատարվածը ինչի հետ է կապում։ Այս անպատժել հայրենասիրության բացակայությունից։ Գիտեք, եթե հայրենասիրությունը, հայրենիքը հանվում է շրջանառությունից, համարվում է վատ բան։ Հայրենասերին ծաղրում են, դա ծաղրական է, լաո, մաո, չգիտեմ ինչեր են ասում, այսինքն մարդը քաղաքացիական արյունահեղության է գնում, ինքնասպան է լինում և եղբորն է սպանում, այ եղբայրասպանության սպառնալիք է դա, քաղաքացիական պատերազմի սպառնալիք է, մենք պետք է այդպիսի բան թույլ չտանք, քաղաքացիական պատերազմը, արյունահեղությունը, մարդասպանությունը Հայաստանում արգելված է։ Շնորհակալություն։